Անուն հոր եւ որդու եւ օգու Սրբո, ամեն։ Եվ ահա մեր Տերը Հիսուս Քրիստոս իր աշակերտներին վերցրեց եւ առանձնացավ լեռը։ Եվ Տերը գնաց առանձնության մեջ աղոթելու եւ նրան հետեւեցին մի մեծ բազմություն ժողովրդի։ Աշակերտները առանց պայմանի, առանց հոգսի, առանց որևէ մտածումի հետևում էին Քրիստոսին, հաց էլ չէին վերցրել, իրենց անհրաժեշտ պետքերի կարիքների մասին չէին էլ մտածում ընդհանրապես, աղքատությամբ, բոկոտը, նեղությունների ու դժվարությունների մեջ, անապատների ու լճերի ու ծովակների վրա, այսպես էին շրջում, ցույց տալու, որ մենք էլ պետք է ամբողջովին վստահենք Տիրոջը եւ առավել հոգանք մարմնի, ոչ թե մարմնի, այլ հոգու պետքերն ու կարիքները, ձգտենք հոգևոր խաղաղության, հոգևոր հանգստյան եւ մարմնավոր պետքերն ու կարիքները Աստված ինքը կհոգա, ինչպես այսօրվա պատմության մեջ եղավ։ Ուշը ժամ էր արդեն, ժողովուրդը գնացել էր լեռը, բնակավայրից կտրվել էր, այլևս վերադառնալու հնարավորություն չկար, եւ առաքյալները մի պահ հարցրեցին Տեր, այս մեծ բազմությանը ինչ պետք է անեն, 5000 հոգի են, չարսված կանանց ու երեխաներ, ինչ պետք է անեն, ինչպես կերակրենք։ Տերը ասաց, դուք դրանք հաց տվեք։ Փիլիպոսն ասաց, ինչպես կարող ենք այս ամբողջ բազմությանը կերակրել։ Անդրիասն ասաց, այստեղ մի պատանի կա, 5 գարե հաց եւ 2 ձկ ունի, բայց այս ամբողջ բազմության այդ 5 գարե հաց ինչ կարող է անել, սովից կնվաղել։ Եվ մեր Տերն ասաց, նստեցեք նրանց խոտերի վրա։ Չէին հասկանում առաքյալները, մտածում էին, որ ուղղակի խաղացնում է, հանդարտեցնում է, խոտերի վրա է նստեցնում, հանգստացնում։ Եվ հրամայեցին 50-50, 100-100 նստել։ Եվ մի մեծ բազմություն նստեց խոտերի վրա գրեթե 50 կամ 100 խմբերով, 50-100 խումբ պատրաստվեցին, 50-100 հոգանոց խմբեր։ Եվ վերցեց 5 գարեհացը եւ 2 ձուկը, գողություն մատուցեց երկնքին հորը, կիսեց եւ տվեց աշակերտներին, եւ աշակերտներն էլ բազմությանը բաժանեցին, ամեն մի խմբի մոտ մի աշակերտ էր գնում, եւ այդպես բաժանում էին, բոլորը կերան եւ կշտացան ու հագեցան, եւ 12 կտոր տանքների զամբյուղներ հավաքեցին այդ 5 գարեհացից և 2 ձկից և 5000 ուտողներից։ Մեր Տերը այս հրաշքը կատարելով մի շարք բաներ մեզ սովորեցրեց։ Նախ, որ չպետք է հոգանք մարմնավոր կարիքների համար, այլ առավել ևս հոգևորի համար, ինչպես այս ժողովուրդն էր հոգու ձայնին լսելով թողել էր ամեն ինչ լեռն էր բարձացել։ Նաև պետք է գողությամբ մեր կերակուրը ճաշակենք, աղոթքով պետք է օշնենք, երկինք պետք է նայենք, շնորհակալություն պետք է հայտնենք Տիրոջը, ինչպես այսօր մեր Տերը վերցեց, հացերը երկինք նայեց, գոհացավ, օշնեց, կիսեց տվեց աշակերտներին։ Եվ գողությամբ եւ օշնությամբ ճաշակելը քրիստոնյաներինն է, իսկ ագահությամբ վրա տալը հեթանոսներինն է։ Ուրեմն մենք պետք է գողությամբ ու խաղաղությամբ ճաշակենք, օրհնությամբ ու ծամելով պետք է ուտենք մեր կերակուրը, որպեսզի վայելենք Աստծուց տրված մեծ բարիքները։ Եվ եթե մենք ագահությամբ կուլ ենք տալիս ու չենք ծամում և չենք աղոթքով մաքրում, սրբում մեր կերակուրը,
apa չենք կարող Աստծո օրհնությունը վայելել, Աստծո տրված մեր բարիքը ստանալ։ Ուղղակի այդ կերակուրը մեզ համար կլինի ոչ թե առողջություն, այլ անառողջություն, այլ հիվանդություն։ Որտեղ Աստծո տրված մեզ կերակուրը մեր մարմինը կենթանացնելու, առողջ պահելու, գործունյա ժիր լինելու համար։ Եվ վերջացնում ենք մեր կերակուրը, պետք է կրկին կանգնենք ու գոհություն տանք Տիրոջը։ Փառք տանք կերակրողին, որ մեզ կերակրեց և լիացրեց, և նրան փառք հավիտյանս ամեն։ Այսպիսին պետք է լինի մեր ճաշակումը, սկզբում օրհնությամբ, վերջում գոհությամբ։ Բացի այդ, մեր Տերը պետք է առաքյալներն ուղարկեր ամբողջ աշխարհով մեկ ավետարանաքարոզելու։ Եվ այս հացը, որ բազմացնում էր մեր Տերը և տալիս առաքյալներին, և առաքյալներն էր ժողովրդին, կարծես Աստծո խոսքի կտոր տանքներն ու փշրանքներն էին։ 12 սակար, 12 առաքյալների թվի համաձայն, որ Աստծո սեղանից ընկած փշրանքներն էին, որտեղ մեր Տերն ավետարանում ասում է, մարդը միայն հացով չէ կերակրվում, այլ Աստծո խոսքով։ Այս հացը կենաց հացի օրինակն էր մեր Տիրոջ մարմնի և արյան, բայց նաև Աստծո խոսքի խորհրդանիշն էր, որ առաքյալները Քրիստոսից ստանալով ավետարանի քարոշչությունը պետք է տարածեն բոլոր մարդկանց մեջ, պետք է գնային բոլոր ազգերին ավետարանը քարոզեին, մկրտեին Հոր որդու և Սուրբ Հոգու անունը, ուսուցանային պատվյանները պահել, որտև Քրիստոս իրենց հետ է մինչև աշխարհի վախճան։ Ահա այս պատգամի նախօրինակն էր հացի բազմացումը, Աստծո խոսքի շնորը Քրիստոսից առաքյալների միջոցով ժողովրդին։ Այսօր ևս լեռը բարձրանալու և Աստծո խոսքը լսելու կարիք ու անհրաժեշտություն կա։ Լեռը աղոթքի վայրն է, Աստծո խոսքը Քրիստոսից է գալիս, որ քահանաների միջոցով փոխանցվում է մեզ։ Լսենք այն և կատարենք և Աստվածային շնորհն ու ողորմությունը մեզ վրա կիչնեն։